Ժամանակը մարտահրավերացած է։ Մեզ համար չկա ուրիշ ժամանակ։ Եվ մենք նրա հյուսվածքն ենք, իբրև մարդ ակնթարթ։ Ինչու մարդ ակնթարթ եւ ոչ մարդ հավերժություն, հարցնում է բանաստեղ Սրաչյա Թամրազյանն ու պատասխանում, որովհետեւ ակնթարթն է հավերժության բաբախը։ Այս հավերժության ճամփով էլ գնաց անվանի գիտնական բանաստեղծ, թարգմանիչ Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանի տնօրեն, Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Հրաչյա Թամրազյանը։ Բազմաթիվ բանաստեղծական ժողովածուների ու գիտական մենագրությունների հեղինակ 63-ամյա Թամրազյանը մահացավ ծանր հիվանդությունից հետո։ Նրա գրչակից ընկեր Հակոբ Մովսեսի խոսքով Հրաչյան հյուսված էր հայոց լեզվին ու գրականությանը։ Հրաչյա Թամրազյանը հայրենի բացառիկ զգացողություն ուներ եւ միաժամանակ հայրենի վարպետ էր, հայրենա կրող կոփողներից մեկն էր, հայրենի դարբիններից մեկն էր։ Դրանք ստատիկ բանաստեղծություններ էին, բայց ստատիկ բարի սակրալ իմաստով կառավարական բանաստեղծություններ էին, ոչ թե ակտիվ, ղժղժան, ճղճղան, այսպես ասած, իրեն պարտադրող, իր բաժնը խլող, այլ իր անկյունում կանգնած, իր դիրքը գրաված։ Հրաչյա Թամրազյանը բանաստեղծություն նաղոթքի հետ էր համեմատում, ասում էր՝ գրողը հոգևոր առաքելություն ունի եւ ապագայի համար պիտի նոր սերմեր գցի։ Բանաստեղծություններից բացի Թամրազյանը նաեւ բազմաթիվ գիտական հոդվածներ եւ ուսումնասիրություններ է հեղինակել, առավելապես միջնադարագիտության եւ նարեկացու աշխատանքների վերաբերյալ։ Իր ոլորտներում, օրինակ նարեկացիա գիտության մեջ, անկյունաքարային բաներ է ստեղծել, առանց Հրաչյա Թամրազյանի նարեկացիա գիտական ուսումնասիրությունների այլևս նարեկացիա գիտությամբ զբաղվելը որևէ մեկի համար թերի կլինի։ Իր ուսումնասիրությունները անպայման պետք է իմանալ։ 1977-ից Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանում նախ որպես ավագ լաբորանտ, ապա կրտսեր ու ավագ գիտաշխատող աշխատող Թամրազյանը 2007 թվականին ստանձնեց տնօրենի պաշտոնը։ Գիտական այս հաստատության տնօրենի խորհրդական Արախզմալյանի խոսքով Թամրազյանը երազում էր հին ձեռագրերի պահոցի նոր մասնաշենքի ու Արցախի մասնաճյուղի բացման մասին։ Նրա համար անհնարին ոչինչ չկար եւ երկուսն էլ արագ իրականություն դարձան, ասում է Խզմալյանը։ 2011-ի սեպտեմբերին տեղի ունեցավ Մատենադարանի նոր մասնաշենքի պաշտոնական բացումը, որին մասնակցում էր նաեւ Հայաստանի նախագահը։ Մասնաշենքի օծման արարողությունը միաժամանակ իրականացրեցին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը եւ Մեծի տան Ընկիլիկյո կաթողիկոս Արամ Առաջինը։ Մատենադարանի նոր շենքի կառուցումը ամբողջապես վերահսկեց, ամեն օր եղավ, ամեն քարի գլխին կանգնեց այդ շենքի կառուցման ժամանակ։ Մատենադարանի միջազգային համագործակցության շրջանակների ընդլայնումը, Արցախի մասնաճյուղի հիմնումը, որ արդեն խնդիրներ ունենալով հանդերձ ամեն ձեռագրի գլխին կանգնեց։ Ժամերով մենք հոգնում էինք, մենք տրտնջում էինք, մենք չէինք կարողանում այլևս աշխատել, բայց նա առավոտից երեկո եղավ այնտեղ եւ պատրաստեց այդ ցուցադրությունը, մտածված, հագեցած եւ մեծ ծրագրեր էր կապում Արցախի մասնաճյուղի հետ։ Մատենադարանի երիտասարդները տնորեն չեն կորցրել, կորցրել են ծնող, որովհետեւ իսկապես պահանջկոտ, շատ պահանջկոտ, իսկապես խստահայաց, հետևողական, բայց անսահման բարի, անսահման մարդասեր եւ մեջը կար մեծ կարեկցանք բոլորի հանդեպ։ Եթե դուք խոսեք Հրաչյա Թամրազյանի միջավայրի հետ, դուք կտեսնեք, թե ինչքան մարդու է նա օգնել, քանիսին է նա աջակցել։ Հրաչյա Թամրազյանը լավատես էր ու իր լավատեսությամբ նաև շրջապատողներին էր վարակում, ասում է Արախզմալյանը։ Անձնապես ապրում էր ամեն մի ձեռքբերումը կապված մեր երկրի հետ։ Եվ վերջին անգամ, երբ եկել էր Բունդեսնագի փոխնախագահը, պարոն Թամրազյանը մի զանգ տվեց եւ խնդրեց, որ փոխանցեմ նրան, ասելով, որ վստահ ենք, որ այս զանգը ողանջելու է հաղթական նիստից հետո։ Եվ երբ մենք իմացանք, որ բանաձևը ընդունվել է, շատ ուզվեց եւ ելի եմ ասում, մարդ էր, որը չէր տարբերում իր անձը, իր անձնական կյանքը, իր անձնական գործը երկրի շահերից ու պետության հեռանկարներից։ Շատ ժամանակ երևի դեռ պիտի անցնի, որ մենք կարողանանք յուրացնել խորապես այն դասերը, որ նա առանց դաստալու դաս էր տալիս մարդուն, առանց սովորեցնելու սովորեցնում էր մարդուն։ Մնաց զուսպ, համեստ, առանց ավելորդ խոսքերի, առանց հայրենասիրական պաթոսի, բայց իր ամբողջ նկարագրով, իր ամբողջ գործով
եղավ ամենաճշմարիտ հայրենասերը։ Նրանք ովքեր շփվել են նրա հետ թեկուս 10 րոպե, թեկուս 10 վայրկյան, անպայման տպավորված են եղել իրենից, որովհետև իրենով, որովհետև մի անզուգական խաղաղություն կար այդ մարդու մեջ, որ ունակ էր անմիջապես նաև քեզ պարուրել։ Եվ այդ խաղաղությունը նրա ոճի մեջ էր, տեսքի մեջ էր, որովհետև շատ շքեղ մարդ էր, տեսքը, պահվածքը, շարու ձևը, և ակամա այսպես կարոտախտ էր ծնում քո մեջ, թե ինչպիսին են եղել մեր ազնվականները, մեր իշխանները հին-հին ժամանակներում, թե իր խոսվածքի մեջ, թե պահվածքը, թե իր շշմելու կապույտ աչքեր ուներ, որ անմիջապես, չգիտեմ, կին թե տղամարդ գրավում էր։ Եթե չեմ սխալվում, Պաուլ Ցելյանը մի բանաստեղծություն ունի, կոչվում է Փարիզ առանց Պոլ Էլյուարի, այսուհետև Երևանը լինելու է առանց Հրաչյա Թամրազյանի։ Կյանքի առեղծվածը դեռ չենք բացահայտել, սակայն ինձ թվում է ամեն ինչ մարդու մեջ է, և կյանքի առեղծվածը, և կյանքի իմաստը, ասում էր Հրաչյա Թամրազյանը։ Ու ինձ մնում է միայն երկու տող, ու ինձ մնում է միայն երկու հանք, որ ես խուսափեմ անկումից ահեղ, երբ միշտ լարած է օրն իբրև թակարդ, մենք կորուստները թողել ենք հավետ մեր հոգիներում վաղուց խորտակված։